Իմ կարծիքով լավն են մեր շանսերը եւ կունենանք շատ կարեւոր դերակատարում ապագա պարլամենտում, եթե աստված եւ մենք ուզենք։ Մի քիչ լավ աշխատենք։ Պարոն Գրչյան, որոշ փորձագետներ ասում են, որ հայ դատի գաղափարն արդեն հնացել է եւ ձեր կուսակցությունը այս պահին այլևս չի կարող դրանով առաջնորդվել։ Այսինքն դուք գիտեք ինչ եք ասում, դուք ուզում եք ասել, որ ժողովրդի իրավունքը ապրելու իր հայրենիքի տարածքում ամբողջական ինչ որ փորձագետ, ես չգիտեմ դա որ փորձագետ, դա ասել որ ժողովրդի իրավունքը իր հայրենիքի ամբողջական տարածքում ապրելու այդ գաղափարը հնացել է։ Բայց ոնց որ դեռ աշխարհում դեռ ազգային պետություններ կան, եթե կա որևէ տեղ ազգային պետություն եւ աշխարհը ունի այն կարողացածքը, ինչ որ այսօր ունի, նման գաղափարները չեն կարող հնարավոր։ Իսկ հետընտրական կոալիցիա կազմելու հնարավոր։ Գիտեք, դեռ պետք է ընտրությունների արդյունքները լինեն, որից հետո իսկապես այս պարլամենտական համակարգը ուղղակի ստիպելու է անցնել կոալիցիոն ձևաչափի։ Ոնց կլինի, ինչպես կլինի, ամեն ինչ կախված է միայն ձայներից։ Ինչ ձայներով կգան կուսակցությունները պարլամենտ։